Այդ որ հպարտանալու բանից տենց ինչ որ ամպագոռգոռ փորձում եք խոսաք, ժողովուրդ, Անդրանիկ Չևանյանը չի էլի փախել մտել բունկեր, Նիկոլ Փաշինյանն ա փախել մտել բունկեր։ Անդրանիկ Թևանյանին չի Ալիևը ասել հարբած ծաղրածու, Նիկոլ Փաշինյանին ա ասել։ Հիմա ով մեզանից հպարտանալու բան ունի, մենք թե դուք։ Անդրանիկ Չևանյանը չի հեղափոխություն այսպես կոչված առաջնորդել, մարդկանց ասել՝ դուք տուգանքի մատերիալ չեք, հետո գա տուգանի։ Անդրանիկ Թևանյանը չէ ասել, Նիկոլ Փաշինյանն ա ասել, Արցախը Հայաստան է եւ վերջ, մեկ է գնացել ասել է Արցախը Ադրբեջան է։ Հպարտանալուց ով խոսա չխոսա, ում հետ փորձեք զուգահեռել։ Ձեր առաջնորդի անունը այնքան ոնց որ դառել ա, չգիտեմ, էլի ինչ կարգի երկրի վարկը խայտառակող մի հատ ինչ որ ցուցիչ, այտենց թեմաների մի կպեք էլի։ Այտենց թեմաների մի կպեք, որովհետև մի աննախադեպ պատմական ամոթ ու խայտառակություն ենք ապրել, եւ չգիտեմ հետագա սերունդները ոնց են վերաբերվելու, եւ որ մեզ հարց տան ոնց են ասել, ոնց Արցախի կորուստը տեղի ունեցավ։ Հա, Ալմաթայի հռչակագիր։ Այդ ե՞րբ իմացաք այդ Ալմաթայի հռչակագիրը։ Այդ որ 19 թվականին Արցախում գոռում էիք Արցախ Հայաստանը եւ վերջ։ Այդ Ալմաթայի հռչակագիրը չգիտեիք։ Այն որ ասում եք հաղթում ենք, հաղթում ենք, հաղթում ենք, ինչ էլ լինի մենք մեզ պարտված չենք համարելու։ Մենք հպարտ ենք մեր պարտությունով։ Ախր այնքան ամոթալի, ասենք, դրվագներ կա, որ ասենք փորձեք ինչ-որ մեկի զուգահեռել, որևիցե քաղաքական առաջնորդի ինչ-որ փորձեք իբրև թե հեղինակազրկել, վարկաբեկել։ Ախր դուք էլ հավերժ չեք, չէ՞։ Կովիդի պարետ Տիգրան Ավինյանն ասում էր կորոնավիրուսից հետո էլ կա կյանք, բայց մենակ հետոյի մասին չի խոսքը։ Պաշտոնից առաջ էլ կա կյանք, պաշտոնից հետո էլ կա կյանք։ Մարդ պիտի այնց բաներ խոսա ու անի, որ պաշտոնից առաջ էլ, պաշտոնից ժամանակ էլ, պաշտոնից հետո էլ շատ չտարբերվի իրարից։ Թե չէ պաշտոնեական դիրքերից հոխորտալ, սպառնալ, եկեղեցին կազմաքանդել, գնալ մեկ Ալիևին շնորհակալություն հայտնել, մեկ Էրդողանի գիրկը գրկել, մեկ Լուկաշենկոյի կողմից արժանանալ մի խայտառակ վերաբերմունքի, գնալ Բրյուսելում դիսիդենտ ներկայանալ, մեկ էլ գնալ Պուտինի առաջ խունջիկ լամիշ գալ։ Էй եք դուք։ Մի տեղափոխեք մաքուր քաղաքական հարթություն եւ մի տարեք մաքուր քաղաքական բանավեճի դաշտ, դուք չեք շահելու տեղ։